Վարդյանները անց մեզ կմոտենա պարոն Զարուկյանը։ Եվ այսպես դիմավորենք Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության ղեկավար պարոն Գագիկ Ծառուկյան։ Անակնկալը լինելու է մեր փողի տեսքով։ Այնպես որ հետևում ենք։ Սիրելի, սիրելի երևանցիներ, ողջունում եմ ձեր բոլորին։ Առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին համայն հայության շնորհավորել անկախության օրվա կապակցությամբ։ Ցանկանում եմ, մաղթում եմ մեր պետությանը, մեր ժողովրդին խաղաղություն, բարեկեցություն և բարգավաճում։ Հարգելի, սիրելի երևանցիներ, այսօր Քարոզարշավի վերջին օրն է։ Ես Քարոզարշավի առաջին օրը մասնակցեցի Նուբարաշենում, երկու խոսք ասեցի բոլոր մեր երևանցիներին և մասնակիցների համար, որ Քարոզարշավի ժամանակ լինեն շատ կորեկտ, երբ երևանցիներին ներկայացնեն իրենց ծրագիրը, իրենց անելիքները, խնդիրներն ու պրոբլեմները, և առանց որևէ մեկը ոչ թե մեկը մյուսին վիրավորի, այլ կարողանա ներկայացնի իր անելիքները։ Բայց տեսանք, որ մենք ճիշտ կազմակերպած Քարոզարշավը տանելով Բարգավաճ Հայաստանի վրա, իր թիմի վրա, տարբեր ուղություններով, ցեղ շպրտելով, ասելով, պարզա, մենք պատասխանը տվել ենք, մենք ցանկացածին կարանք պատասխանենք, հաստացի դոկումենտալ, բայց ուժեղ մարդը միշտ համեստ է, միշտ չափի մեջ է, միայն թույլը, որ ասելու բան չունի, կարող է ցեղ շպրտել։ Մենք գործի մարդ ենք, մենք ամեն ինչ տեսել ենք, պրակտիկորեն, ոչ թե թորյապես, ոչ թե անգիրարած գալի ասում ենք, այլի արժեք մտածելով ենք խոսում, ասում ենք, չի կարելի այսօր մեր երևանցիներին բաժանել մասերի, խմբերի, հաջողությունն ու հաղթանակը միասնության մեջ է, մասնատելու դեպքում ուժելու ենք, կորցնելու ենք բոլորս։ Ես կարող եմ մի բան ասել, եթե երկու մեքենա իրար հարվածում են, անկախ ամեն ինչից երկուսն էլ տուժում են, չի կարող պատահի որևէ մեկ օգտվի, մեկը մեկին վիրավորելով երկուսն էլ տուժում են, չի կարելի, դա մենք թույլ չենք տալու, որ ամեն մարդ պետք է իր գործով խոսա, իր ծրագրով, իր անելիքներով։ Ես այսօր ուզում եմ ամփոփել, հիմնական այսօրվա մեր Քարոզարշավի վերջի օրն է։ Սիրելի երևանցիներ ջան, մենք այսօր մասնակցել ենք Քարոզարշավին մեր ծրագրերով, մեր մոտեցմամբ, հրավիրել ենք մեր ընկերներին, մեր քաղաքական գործիչներին, ներդրողներին, եկել ենք 20 պետությունից 38 քաղաքապետ,
Քաղաքապետը եղել, որ իր քաղաքում բնակվում է 22 միլիոն մարդ, 10 անգամ ավելի շատ, քան թե Հայաստանում։ Հրավիրել ենք իրենց հետ բանակցելու, քննարկելու, մեր ծրագրերը ինձ ենք առաջարկել, ինչ խորհուրդ գտան, բոլորն են ողջունել են։ Այսօր մենք կարող ենք իհարկե, եթե ժամանակը շատ լիներ, 20 օր ժամանակ ա եղել, կարող ենք հրավիրել 100 քաղաքապետի։ Այսօր այդ կապերն էլ կա, հնարավորությունն էլ կա, ընկերությունն էլ կա, եւ բոլորը սիրում են մեր երկրին, մեր հյուրասեր ժողովրդին։ Ծանոթացել ենք խնդիրների, պրոբլեմների հետ։ Խնդիրներն ու պրոբլեմները շատ են։ Ամենակարևորագույն խնդիրները, որ դա մենք ասել ենք, աղբանություն, բնակաշինություն, երթևեկություն, բակերը, տանիքները, եվ ասեմ, հիմնականում այդ բոլորը ասելուց հետո կան հիմնական մշակույթի, արվեստի, պոլիկլինիկաների խնդիրը, մանկապարտեզների, սպորտդպրոցների, որը դա մենք տիրապետում ենք, գիտենք, ինչ պետք է անենք։ Այսօր հիմնականում հաղթելուց հետո ոչ մի քաղաքապետ չի կարա վաղ աշխատանքսի, կասի բյուջեում գումար չկա, բյուջեն ավարտվելա։ Բայց ես ձեզ ասում եմ, որ հաղթելուց հետո անմիջապես բոլոր ծրագրերի շուրջ առաջին հերթին աշխատանք են կատարվելու, ներդրողներն են գալու, մենք ենք աջակցելու, մինչև մյուս տարվա բյուջեն հավաքելը։ Ես ամեն ինչը, սիրելի երազեր, տիրապետում եմ, գիտեմ, այսօր ամենածայրագույն խնդիրներից է բնակաշինությունը, 27 տարի անկախությունից հետո միջին ընտանիքը բնակարան չի գնել, իսկ սովորական միջին ընտանիքը, դա մոտավորապես 60-70%-ն է, բնակարաններում 6-7 հոգի, երկու բնականում 6-7 հոգի են բնակում, հեր, մեր, հարս, երեխա, որ մենք դրա մասին պետք է մտածենք, ասում եմ միջին խավը, որը 65%-ն է, բնակարան 27 տարում չի գնել, երեխան ամուսնացնելու չի գիտի որտե բնակվի, որը եւ առիթ է ախտագախտի համար, դրա համար պետք է թաղապետարանում հողեր հատկացվեն, բնակարաններ կառուցվեն, բնակարանի արժեքը $270 է, որը դա կարելի է $50 են քաղաքապետ թող լինի $320, $10 է թող լինի դա բանկի տոկոսը, որ մարդը 65,000 դրամով, եթե 300,000, 350 ընտանի գումար է գալիս, 65,000 նրանք կարող են 8-10 տարի վճարելով երկու սենյականոց բնակարանի տեր լինել։ Դա որ ես ասում եմ, իմացեք, իմ խոսքը գործ է, որովհետև մեկը չի կարողացել, որ ասես չարես, չկա այդպիսի բան պատմության մեջ։ Ես այսօր ձեզ ասում եմ, մենք դրել ենք թեկնածուներ, առաջի համար է Նայրա Զորաբյան, վերջի համար է Վահե Ֆիճան, եթե պետք է ձեր վստահությունը իրականություն դարձնեմ, ես հետևել եմ, իրենց կողքը կանգնած եմ, կթերանա Նայրա Զորաբյանը, ուրեմն խորանի Վահե Ֆիճանը, կթերանա Վահե Ֆիճանը, Պետրոս Ղազարյանը, կարևորը մի անձով չի, պետք է նրանք մտածեն, որ եթե ուշադիր չեղան քաղաքացու նկատմամբ, ուրեմն իրենց տեղը մշտական չի։ Այսօր մեծ ուշացում պետք է դարձնենք փոքր ու միջին բիզնեսի վրա, բնակչության 60-65%-ը փոքր ու միջին բիզնեսով անաձեռնվեցով է զբաղվում, պետք է հնարավորություն տրվի, պետք է ասենք, թե ոչ թե այդքան սուպերմարկետներին տարածներ տան, փոքր ու միջին բիզնեսին պետք է տան, քաղաքապետարանը պետք է կառուցի, տրամադրի, որ կարողանա վարձավճարներ վճարել, քաղաքապետարանը գումար չունի, կարող է պրոյեկտը ներկայացնել հայկական ոճով, թող տենդեր հրավիրեն, մրցույթ լինի, փոքր ու միջին բիզնեսի մասնակիցները իրենք կառուցեն, կառուցելուց հետո 3 տարի թող հարկերից ազատվեն, կարողանա վերականգնվել, նոր այդ վճարները վճարեն։ Ես մի օրինակ եմ ասեմ, Ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, Ծառուկյան, Ծառուկյան, ես ձեզ ուզում եմ նորից ասել, ամեն ինչը տիրապետում եմ, Ժողովուրդ ջան, ես ինձ դնում եմ ձեր տեղը, ես զրոից կայացած մարդ եմ, կայանալու համար ինչ է անհրաժեշտ, ուշացում, վերաբերվում, հնարավորություն, այսօր Երևանի բյուջեն
վճարում են ժողովուրդը, դուք եք վճարում, հարկեր Թուրքիայի վարձավճարներ եք տալիս, հարկով ընդլայնվել, որ ավելի շատ վճարեք, եւ չի տալի ձեզ նեղացնել, ցավացնել, որ թողեք գնաք, չկարողանաք ասենք, թե վարձը վճարել, վարկը վճարել, բանկի տոկոսը տալ, երեխային կերակրել, ամեն մարդ կյանքում ուզում է լավ ապրի, մեկ անգամ ծնվելը ուզում է երջանիկ լինի, միայն կարիք ունի ուշացյան, ես նորից եմ ասում, ոչ փողի կարիք ունեմ, ոչ պաշտոնի, ոչ ճանաչման, ոչ հարգանքի, աշխարհում եք ճանաչում են, հարգում են, սիրում են, ես ուզում եմ իմ հնարավորությունները, ծանոթությունը, կապերը օգտագործել լիոքուտ մեր երկրի, մեր ժողովրդի, մեր երևանցիների, այսօր ոչ մեկի հետ խոսալ չի լինում, ոչ մեկի աչքերի մեջ փայլ չկա, նեղված է, հիասթափված է, կոտրված է, չի գիտի ինչ անի, սպասում է, հեղափոխություն եղավ, որ լավը, բաղը լավ բան է լինելու, ես ուզում եմ այդ ժպիտը, այդ հավատքը, որ մենք միասնական կողքով իրականացնենք, կա խանգարողներ, բզբզողներ, ձեր չի տալի, ուզում եմ պղտոր ջրի մեջ ձկներ բռնել, ինչ ճիշտ հասկացեք, Ծառուկյանը կայուն մարդ է, Ծառուկյանը պաշտոնի համար գլուխ չի ջարդում, ես այսօր ձեզ ասում եմ, անպայման ձայնը տվեք, ձեր ցավը տանեմ, ոչ, ես ասում եմ, մենք սակարանք անենք, ձեր ցավը տանեմ, հավատում եք, ընդունում եք, տվեք բանջեք, չէ բակ հավատում, էլի ձեր ցավը տանեմ, իմ կոլեկտիվից թող մեկն ասի, որ պարտադրվել է, չկա այդպիսի բան, խոսում ենք ժողովրդի, ժողովրդավարությունից, ուրեմն այդպես էլ պետք է լինի, ժողովուրդը որոշելու, չի կարելի նեղանալ, հնարավորություն տուր, մարդը տեսած է, զգացած է, ինչի որ սպասում է, թող այդ մարդու ժպիտը մշտական լինի, թող մարդը երջանիկ լինի, ձեր ցավը տանը, ամեն ինչ կախված է ձեզնից, ամեն ինչ, որ դուք եք որոշելու, ոչ թե խոսքով, ժողովուրդ դուք պետք է որոշեք, բայց ոչ մի բան չգիտեք, թե ինչ եք որոշում, այլ ասում եմ, այլ խնդիրները, այլ հարցերը, այլ պրոբլեմները, բոլորը գիտեմ, բոլորը տեղյակ եմ, բոլորը լուծելի են, չլուծվող խնդիր չկա, պետք է կարգավորվի ճիշտ աշխատանքի, դա կապ չունի կուսակցական պատկանելությունը, ով կարող է այդ աշխատանքը կատարի, նա պետք է կատարի, դե չէ ծանոթ բարեկամով, թիմով, դա այդպես չի լինում, մարդը եթե իր աշխատանքը 100% կատարում է, լիարժեք պետք է իրան տեղ տաս, հնարավորություն տաս, եթե աշխատանքը վատ է կատարել, կարաս պատժես, կարաս հեռացնես, բայց անտեղի մարդում չի կարելի, ինչ որ ուրիշ կուսակցության անդամ է, պետք է իր տեղը զիջի, այդ մոտեցմամբ մենք հաջողություն չենք կարող ունենալ, ազգը պետք է միավորենք, միասնական պետք է լինի, ընդհանուր գաղափարի շուրջ, ընդհանուր գործի շուրջ, իրական կյանքում մարդը պետք է գործարած լինի, քարը քարին դրած լինի, մրցույթի մասնակցած լինի, հաղթած լինի, իր ապրածով, իր արածով, մարդու խոսքերը դա իր արարքից է, իր գործներից է, իր պահվածքի մեջ է, մարդը կարող է ելույթ ունենա ուրիշ բան, բայց իր առօրյայում, իր ապրելակերպ, իր գործնությունը ուրիշ լինի, այնպես որ ես ձեզ ասում եմ, մեկ թիմով ներկացեք մեր ծրագիրը, կարեմ ժամերով ցանկացած ոլորտից կետ արտետ խոսալ, սկզբունքը, գործնությունը, ոնց պետք է անենք, ինչից սկսենք, ես նորից եմ ասում, սա ծարվեստից, մշակույթից, այսօր մենք այսքան պատմություն ունենք, ազգը զոր է, երբ պատմություն ունի, երբ պատմությունը ամբողջ աշխարհով դա տեղակ է լինում, մենք պետք է պահենք, պահպանենք, ներկայացնենք մեր ժողովրդին, ձեր ցավը տանեմ, հարգելի սիրելի երևանցիներ, ես նորից եմ ձեզ ասում, ում կցանկանաք, նրան էլ ձեր ձայնը տվեք, ում հավատում եք, ում գիտեք դա կարող անել, այդ հնարավորությունը ձերն է, ոչ մեկին խաթր անելու խնդիր չկա, խաթր անելով ձեր տունը չեք պահի, ձեր հարցերը չեք լուծի, դա մի օրվա հարց չի, որ այսօր խաթր անես, 5 տարվա քո ընտանիքի, քո կյանքի, քո ապագայի, քո ապրելու խնդիրն է, պետք է մի անգամ ևս որոշեք, քայլ կատարեք, ում ցանկանում եք, նրան էլ տվեք,
ով կախտի, մենք կախտենք թողմեջ տնավորենք, ուրիշը կախտի, մենք ուրիշի կշտնավորենք, եւ մենք նորից եմ ասում, այդ պատասխանատվությամբ պատրաստական ենք մտնելու օր-օր իրականություն դարձնելու, հաղթելու միուսը ասեմ ցանկացած ծրագիր, աշխատանքները կատարելու որ երկրից, ով անելու, ինչ ժամկետում, երբ երբա ավարտելու եւ ամեն աշխատանքները պարբերաբար լինելու։ Մեկ անգամ եւս ուզում եմ երևանցիներին համայն աշխարհի հայությանը շնորհավորելու մեր անկախության օրվա կապակցությամբ, որ մեզ հնարավորությունը տվել ազատ ապրելու, գործելու, աշխատելու, արելու։ Շնորհակալություն Աստված պահապան ձեր բոլորին։ Եվս մեկ անգամ շարժեմ ծափողջուներով ողջունենք Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Ազգային ժողովի Ծառուկյան խմբ։